Սիրելի աշակերտներ, այս դասընթացին կսովորենք ինչպես մատ հայտարել թագուհիով։ Ինչպես երևում է, մրցակցի արքան գտնում է եզրագծում, նրան հայտարել է շախ թագուհին, բայց նույնիսկ թագուհին առանց իր արքայի օգնությամբ չի կարող հայտարել մատ։ Մենք տեսնում ենք, որ սպիտակ արքան խոչընդոտում է սև արքայի փախուստը, այլապես սև արքան կդիմեր փախուստի։ Թագու հպարագան պարտադիր չէ, որ արքանները լինեն դեմ դիմաց։ Երեք դաշտից նա փակել է երկու դաշտ, երկուս և F2 դաշտը։ Երրորդ G2 դաշտը փակել է թագուհին և դրա հետ միասին հայտարել շախ։ Սա նույնպես մատային դիրք է, այսպես կարելի հայտարել մատ։ Իհարկե թագուհին կարող է մատ հայտարել ճակատային շախով, նույնպես իր արքայի օգնությամբ։ Այստեղ արքան պաշտպանում է թագուհուն, որպեսզի նրան չհարվածի սև արքան, թագուհին հայտարել է շախ և դրա հետ միասին փակել սև արքայի բոլոր փախուստի դաշտերը։ Այսպես կարելի է նույնպես հայտարել մատ։ Բոլոր դեպքերում արքան պետք է գտնվի եզրագծում, սակայն երբ արքան գտնվում է անկյունում, շատ անգամ ավելի հեշտ, այստեղ թագուհին նույնիսկ անկյունագծով կարող է հայտարել մատ։ Անկյունագծով հայտարել ենք շախ և փակել բոլոր ճանապարները, իհարկե նորից իր արքայի օգնությամբ, առանց միայնակ թագուհին չի կարող մատ հայտարել, հարկավոր է արքայի օգնությունը։ Սույն օրինակում ինչպես մատ հայտարենք թագուհիով։ Նախ թագուհին կաշկանդել է սև արքայի շարժը, արքան կարող է շարժել միայն A8 և վերադառնալ A7, այսպիսով թագուհին զբաղեցնում է արդյունավետ դիրք, մնում է մոտենալ սպիտակ արքայով, որպեսզի արքան օգնի, աջակցի։ Այս համագործակցությունը անհրաժեշտ է։ Մոտենում ենք արքայով, արքա C6, հիշեցնեմ, սև արքան կարող էր քայլել միայն A8, և սպիտակ արքայի աջակցությամբ, որը հսկում է B7 դաշտը, այստեղ կարող է քայլել թագուհին, հայտարել շախ 1, փակել փախուստի բոլոր ճանապարհները 2, հիշեցնեմ, իրեն օգնեց իր իսկ արքան։ Ուրեմն արքայով հարկավոր է մոտենալ, այնքան մինչդեռ արքան կարողանա աջակցել, օգնել, համագործակցել։ Ի դեպ, միայնակ թագուհին այո չի կարող մատ հայտարել մրցակցի արքային, բայց թագուհին կարող է ստիպել, որպիսի արքան անցնի եզրագից, օրինակ 8-րդ հորիզոնականի եզրագից։ Հիմա ինչպես դրան կարելի է հասնել։ Ուրեմն մենք թագուհին տեղադրում ենք մրցակցի արքայից ձիու քայլի հեռավորության վրա, ոչ թե հայտարարում ենք բազմաթիվ շախեր, ոչ մի դեպքում շախ չենք հայտարարում, ձիու քայլի հեռավորության վրա պատկերացնենք, որտեղ պետք է տեղադրել ձին, որպեսի գրոհի արքային, F5 դաշտում, ահա այստեղ։ Ուրեմն թագուհին տեղադրում ենք F5 դաշտում ձիու քայլի հեռավորության վրա։ Ուշադրություն դարձնենք, որ թագուհին փակեց բազմաթիվ փախուստի դաշտեր սև արքայից և սև արքան ուր կարող է շարժվել, ենթադրենք C6։ Նորից մենք պատկերացնում ենք, որ թագուհու փոխարեն ձի է, որտեղ տեղադրենք ձին, որպիսի ձին գրոհի սև արքային, E5 դաշտում։ Նորից վանդակը ավելի փոքրացավ, տեսեք, գնալով մենք վանդակը փոքրացնում ենք, ենթադրենք արքան նահանջեց B7, ձիու քայլի հեռավորության վրա տեղադրում ենք թագուհուն, քայլելով D6, կարելի է պատկերացնել, որ այստեղ ձի է, ենթադրենք այսպես, պատկերացնում ենք, որտեղ տեղադրենք ձին, որպեսի ձին գրոհի արքային, սակայն ձիու փոխարեն մենք ունենք թագուհի, ուրեմն թագուհուն տեղադրում ենք ձիու քայլի հեռավորության վրա։ Այժմ տեսեք, վանդակը ավելի սեղմվեց և մենք ճնշել ենք արքային, այժմ նա ստիպված է հայտնվել եզրագծում, կամ քայլել A7, հայտնվել A-ուղղաձիգում որպես եզրագից, կամ ենթադրենք քայլել C8, իսկ գուցե նաև մտնել անկյուն, անկյունում հիշեցնենք, նրանց սպառնում է շատ արագ պարտություն, ենթադրենք C8, հիմա նորից, որպեսզի կաշկանդենք արքային, ավելի մոտիկանանք, այո, այս պահին մենք շարունակում ենք մնալ ձիու քայլի հեռավորության վրա, բայց փոխում ենք դիրքը, որպեսի մնանք մեկ այլ ձիու քայլի հեռավորության վրա։ Եթե թագուհին տեղադրենք E7-ում, ոչ թե
B6-ում, որը նույնպես ձիուքայլ է։ Այդ դեպքում արքան եզրագծից, այս եզրագծից, որտեղ մենք ցանկանում ենք նրան ուղղել, կարող է դիմել փախուստի եւ մոտենալ էլի կենտրոն։ Այդ պատճառով E7 նույնպես ձիուքայլի հեռավորության վրա է, սակայն E7-ից մենք հսկում ենք ամբողջ 7/3 հորիզոնականը եւ թույլ չենք տալիս, որ սև արքան դիմի նահանջի, սև արքան ստիպված մնաց եզրագծում։ Այժմ կարող եք հայելել միայն B8, հետագայում նաև գուցե out, արքա B8, նորից ճնշենք արքային, մոտեցնելով թագուհին ձիուք հայելի հեռավորության վրա։ Թագուհի D7, վանդակը ավելի սեղմվեց, մրցակցի արքային մնաց միայն մեկ քայլ։ Եվ այս դեպքում է, երբ մենք կմոտենանք արքայով, երբ մրցակցի արքային մնում է ընդամենը մեկ վանդակ շարժվելու, մենք այլևս թագուհիով չենք մոտենում, քանի որ եթե մենք շարունակենք մոտենալ թագուհիով, տեղադրենք ձիուքայլի հեռավորության վրա, երբ արքան անկյունում է, սա արդեն վանդակը շատ կճզմվի եւ կստեղծվի պատային դիրք։ Խաղն ավարտվեց պատով, սա մեր նախորդ դասընթացներ, եւ պատից մենք պետք է խուսափենք ամենքերբ, մենք ցանկանում ենք հաղթել։ Ուրեմն, երբ արքան հայտնվում է անկյունում, մենք այլևս ձիուքայլի հեռավորության վրա թագուհուն չենք տեղադրում, սա կլինի կոպիտ սխալ։ Ժամանակն է մոտենալ մեր արքայով որպես աջակցություն։ Տեսեք, այժմ չենք կարող մոտիկից հայտարել շախ եւ մատ, քանի որ սև արքան մեզ կհարվածի։ Թագուհուն պետք է պաշտպան, արքայով շարժում ենք առաջ, արքա B5 A5 էական չէ։ Հիշեցնենք, սև արքային ունի քայլելու մեկ հնարավորություն, բոլոր ճանապարհները փակ են։ Քայլը սպիտակներին է եւս մեկ անգամ մոտեցանք, արքա B6, սև արքան ունի մեկ քայլելու ճանապարհ, եւ արքան սպիտակ արքան բավականին մոտիկ է, այնքան մոտիկ, որտեղից կարող է հսկել այն դաշտը, որտեղ կարող է քայլել թագուհին, հայտարել շախ, փակել մրցակցի արքայի փախուստի դաշտը եւ նրան պաշտպանում է իր արքան։ Այսպեսով շախ եւ մատ։ Երբ արքան գտնվում է անկյունում, թագուհի լավագույն դիրքը ոչ թե ձիուքայլի հեռավորությունն է, այլ դրանից մեկ վանդակ հեռու։ Սա ամենաօպտիմալ տարբերակն է։ Նույն սկզբունքով, եթե արքան լինի հաշուտ դաշտում, թագուհուն պահում ենք անկյունից ձիուքայլի հեռավորության վրա մեկ վանդակ հեռու։ Կամ մեկ այլ տարբերակ՝ ձիուքայլի հեռավորության վրա մեկ վանդակ հեռու։ Սա լավագույն դիրքերն են, այն դիրքերը, որտեղ հակառակորդը կարող է կատարել ընդամենը մեկ քայլ, բոլոր ճանապարհները փակ են։ Մոտենում ենք արքայով այնքան ժամանակ, մինչ արքան կարողանա համագործակցել մեր թագուհու հետ։ Այժմ մասնենք վարժություն տետրերին, դասու տրամագիր 1-ում հարկավոր է մատ հայտարել մեկ քայլից։ Գտնենք երկու տարբերակ։ Առաջինը կարելի է դա ճակատային շախով, թագուհի B5-ը քայլելով D7, հայտարել շախ եւ մատ։ Ինչպես են գրում, քայլ համար 1, թագուհին B5 դաշտից, թագուհի B5-ը, գծիկ քայլելու նշանը, գալիս է D7 եւ անմիջապես տեղի ունենում մատ։ Թագուհի B5-ը D7 մատ։ Ինչու է մատ, քանի որ D7 դաշտից թագուհին նախ հայտարում է շախ, ապա փակում սև արքայի բոլոր փախուստի դաշտերը եւ ամենակարևորը նրան աջակցում է իր արքան։ Արքան պաշտպանում է, որպեսզի սև արքան չհարվածի թագուհուն, որը այժմ D7 դաշտում է։ Հաջորդ տարբերակով շախ հայտարենք վերջին հորիզոնականից՝ թագուհի B8, թագուհի B5-ը B8, այստեղից թագուհին հայտարում է շախ սև արքային եւ դրա հետ միասին փակում C7 դաշտը, իսկ սպիտակ արքան փակում է D7 եւ E7 դաշտերը։ Այսպիսով սև արքան չի կարող փախչել 7-րդ հորիզոնական, իսկ 8-րդում սպիտակ թագուհին նրան հայտարել է շախ։ Հիմա գրենք սույն քայլը։ Նույնպես քայլ համար առաջին, սա ոչ թե երկրորդ քայլն, այլ երկրորդ տարբերակն է, կարելի է մատ հայտարել թագուհի D7-ով, կարելի է թագուհի B8-ով, այնինչ պահանջվում է մեր վարժություններում, խնդիրներում։ Մենք թագուհին B5-ից գծիկ քայլեց B8 եւ անմիջապես հայտարարեց մատ, այսպես։
Դրամագիր 2-ում փորձենք մատ հայտարել երկու քայլից. Արքային զսպելու համար A ուղղաձիգի վրա, որպեսզի նա լինի եզրագծում, հարկավոր է հսկել B ուղղաձիգը, թագուին խաղալով B8. Ուրեմն գրում ենք քայլ համար առաջին. Թագուին D8-ից քայլում է, թագուին D8 դաշտից գծիկ քայլելու նշանը, քայլում է B8 և B8-ից անմիջապես հայտարարում շախ։ Հատրեն B8 և շախի նշանը պլյուս։ Արքայի միակ նահանջը A6 դաշտն է, նշենք։ Եվ ինչպես գրենք արքայի քայլը։ Ուրեմն, թողնում ենք փոքր տարածություն և գրում արդեն սևերի քայլը։ Արքան, ամեցատար, A7 դաշտից քայլում է A6 դաշտ, գծիկ A6։ Այստեղ կարիք չկա տարբեր գույներով գրել, հեսա պարզապես անում եմ, որպեսզի մենք տեսնենք, որ սլաքը որ քայլին է վերաբերվում։ Այժմ արքան A6 դաշտում է մեր թագուհին B8 դաշտում։ Բավական է հայտարել ճակատային շախ թագուհին B8-ից քայլելով B6։ Ուրեմն գրում ենք քայլ համար երկրորդ, թագուհին B8 դաշտից քայլեց B6 և այստեղից անմիջապես հայտարարեց մատ ճակատային շախով։ Շախ և մատ։ Ահա այսպես։ Իհարկե այստեղ կան շատ տարբերակներ, տասնյակ տարբերակ, գուցե դուք գտնեք ձեր տարբերակը։ Ավելի մանրամասն, ուրեմն թագուհիով մենք շախ ենք հայտարում B8 դաշտից, հսկում ենք ամբողջ B ուղղաձիգը, արքան մնաց եզրագծում, միակ քայլելու հնարություն A6 դաշտն է, և հաջորդ քայլով թագուհի B6 ճակատային շախով, և մենք նաև փակում ենք բոլոր փախուստի դաշտերը, նաև արքան է մեզ պաշտպանում, թագուհի B6 մատ։ Դրամագիր 3-ում հարկավոր է սահմանափակել սպիտակների արքային, նրան պահել եզրագծում, այս պարագայում նա գտնվում է հաշ եզրագծում, դա կարելի անել հսկելով Ժ ուղղաձիգը, ընդրեմ թագուհին քայլելով Ժ5, այստեղից նախ հսկում է Ժ ուղղաձիգը և ապա արքային հնարավորինս կաշկանդում, այսպիսով սպիտակ արքան կարող է քայլել միայն H8 դաշտ, հետագայում սև արքան կմոտենա և համագործակցությամբ կպաշտպանի իր թագուհուն, որտեղից թագուհին կարող է հայտարել շախ և մատ։ Ուրեմն արքային H ուղղաձիգում պահելու համար հարկավոր է խաղալ թագուհի G5, կարելի է խաղալ նաև թագուհի G1, այո, հսկել ամբողջ ուղղաձիգը, մրցակցի արքան մնաց եզրագծում, սակայն թագուհի G5 քայլով մենք շատ անգամ ավելի սուղ են դարձնում մրցակցի քայլելու հնարավորությունները։ Ուշադրություն դարձրեք, սա նույնպես ձիու քայլի հեռավորությունն է, այդ իսկ պատճառով թագուհի G5 սպիտակ արքան քայլելու է H8 և հակառակը H7, ժամանակն է մոտենալ մեր արքայով հսկել G7 դաշտը, որտեղից շախ կհայտարարի թագուհին, շախ և մատ։ Եթե արագացրած, այսպիսի տեսքը կարող է ունենալ։ Հիմա ինչպես գրենք այս քայլը, գրում ենք քայլ համար 1, հաշվի առնելով, որ մենք խաղում ենք սևերով, դնում ենք բազմակետ։ Սա նշանակում է, որ սպիտակների քայլը անհայտ է, մենք աջ կողմից գրում ենք սևերի քայլը։ Թողնում ենք փոքր տարածություն և գրում թագուհին C5 դաշտից, թագուհի C5-ը քայլեց գծիկ G5 դաշտ, ահա այսպես։ Շարունակում ենք դասինը, տրամագիր 1, այստեղ պետք է ընտրել թագու լավագույն քայլերից մեկը։ Հիշենք մրցակցի արքային եզրագիծ տանելու համար հարկավոր է թագուհին տեղադրել արքայից ձիու քայլի հեռավորության վրա, ահա և այն։ Սա այն քայլն է, այն դաշտն է, որտեղ կարող է հայտնվել թագուհին, այսպիսով խաղալով թագուհից 2-ը E4։ Տեսեք, թագուհին արդեն, այսպես ասած, վանդակի մեջ է առել մրցակցի արքային, և խնդրի պահանջների համաձայն ներկում ենք կանաչ գույնով ճիշտ պատասխանը, թագուհից 2-ը E4։ Դրամագիր 2-ում և 3-ում մատ հայտարենք երկու քայլից, տեսնենք մրցակցի արքան կարող է քայլել միայն H7 դաշտ, հարկավոր է մեր արքայով մոտենալ, և հաջորդ քայլով արքայի օգնությամբ, քանի որ այն հսկում է G7 դաշտը,
Ժեյոտ դաշտից թագուհիով հայտարել մատ. Փաստորեն մենք առաջին քայլով արքա Ե5-ը շարժվում դեպի F6։ Փոքր տեղ ենք թողնում եւ գրում սևերի քայլը աջ կողմից։ Հիշեցնեմ, սևերն ունեն միայն 1 քայլելու ճանապար՝ արքա H8-ը H7։ Եվ ապա երկրորդ քայլով թագուհին Ժ5-ից մոտենում է Ժ7 եւ հայտարարում մատ։ Երկրորդ քայլով թագուհի Ժ5-ը Ժ7 եւ մենք ունեցանք մատ 2 քայլից։ Այսպիսով մոտենում ենք արքայով, սևերը կարող են քայլել միայն H7, արքան այժմ հսկում է Ժ7 դաշտը, որտեղից շաղ հայտարարում է թագուհին, շաղ եւ փակում բոլոր փախուստի դաշտերը։ Հիշեցնենք, արքան պաշտպանում է շաղ եւ մատ։ Երրորդ տրամագրում նույնը, սև արքան կարող է քայլել Ժ8 կամ Ե8 դաշտերը, փորձենք նրան ճնշել վերջին հորիզոնականում հսկելով 7-րդ հորիզոնականը՝ թագուհի A7, եւ ըստ շարունակության, եթե սպիտակ արքան նահանջեց Ժ8 դաշտ, մենք մատ կհայտարենք թագուհով Ժ7 դաշտից։ Իսկ եթե արքան նահանջեց Ե8, մենք ճակատային շախով մատ կհայտարենք Ե7 դաշտից։ Թագուհիով հսկում ենք 7-րդ հորիզոնականը, այսպիսով արքան մնաց եզրագծում ճզմված, եւ ըստ հաջորդ քայլերի, եթե արքան նահանջեց Ժ8, մենք մատ կհայտարենք Ժ7 դաշտից ճակատային շախով։ Արքան պաշտպանում է մեր թագուհին։ Եթե արքան նահանջեց Ե8, մենք նույն ճակատային շախով կհայտարենք մատ, այժմ արդեն Ե7 դաշտից շախ եւ մատ։ Հիմա ինչպես գրանցենք, ուրեմն առաջին քայլով մենք թագուհի F2-ից քայլեցինք A7, թագուհի F2-ը գծիկ A7, եւ նույն ենթադրենք, արքան ընտրի այստեղ Ժ8 դաշտը, արքա Ժ8, արքա F8-ը Ժ8 եւ հաջորդ, ահա, արքա F8-ը Ժ8, սա նշանակում է մենք մատ կհայտարենք Ժ7 դաշտից թագուհի A7-ը Ժ7 մատը։